Բարձրաց երկրի հարցի ծրագրների եթերում։ Վերջին շրջանում քաղաքական քննարկումների կիզակետում ազգային ժողովի պատգամավոր նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի հետ կապված պատմություններ։ Վերջին 1-2-3 օրերի ընթացքում քննարկվում է մեկ այլ թեմա, որ առնչվում է ժառանգություն և ազատ դեմոկրատներ կուսակցությունների, ասենք այսպես, գործընկերային հարաբերությունների։ Այս ընթացքում շարունակվում են նաև աղմուկահարույց բացահայտումները այս կամ այն ոլորտում տեղի ունեցած չարաշահումների հետ։ Երկրի հարցի ծրագրում ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովի ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Ես մոտավորապես արդեն թվարկեցի այն թեմաները, որոնց պիտի անդրադառնանք, բայց կարծում եմ սկսենք այն հարցից, որ ուղղակիորեն վերաբերում է ձեր կուսակցությանը, հա, խոսքը ժառանգություն և ազատ դեմոկրատներ կուսակցությունների գործընկերային հարաբերությունների մասին է։ Այն ժամանակ, երբ հայտարարվեց որոշման մասին, միասնական թիմով հանդես գալու որոշման մասին, հայտարարեց, որ սա մեկ անգամվա խնդիր չի լուծում, որ սա երկարաժամկետ քաղաքական համագործակցության հիմք է դրվում, այսինքն ոչ միայն խորհրդարանական ընտրություններ, այլև թիմ ընտրություններ, նախագահական ընտրություններ եւ այլն եւ այլն։ Հիմա խորհրդարանական ընտրություններից արդեն անցել է 5-6 ամիս մոտավորապես, ինչպես է գնահատում գործընկերային հարաբերություններ այդ հարաբերությունների որակը։ Առաջում նորմալ։ Եվ միայն այդքան։ Այդքան։ Քննարկումներ, ես որ ասում եմ ժառանգություն և ազատ դեմոկրատներ կուսակցությունների գործընկերային հարաբերությունների մասին քննարկումներ, այդ քննարկումները թափ առան այն բանից հետո, երբ ժառանգություն կուսակցության առաջնորդը հայտարարեց, որ պայմանավորվածություն է եղել, հա, փոխադարձ, որ երկու կուսակցությունների առաջնորդները մանդատները վայր են տնելու, հետո պարզվեց, որ այսինքն չգիտեմ ինչ պարզվեց, այդ պայմանավորվածություն եղել էր, թե չէր եղել ի վերջո։ Լսեք, ես հասկանում եմ, որ դա բավական ինտրիգն է իր մեջ եւ հետաքրքրություն կա, բայց հասկանում եմ, որ նաեւ ուրճացվում է այդ հետաքրքրությունը։ Մեր մամլոխոսնակը արդեն անդրադարձել է այդ հարցին, այն որ պայմանավորվածություն եղել է, դա ուղղակի Ռաֆի Վանիսյանը փաստն է արձանագրել, որ եղել է այդպիսի պայմանավորվածություն։ Եվ մամլոխոսնակը հայտարարել է, որ նաև այս վերջին դեպքերից հետո, երբ Խաչիկ Հակոբյանը վերադարձավ արտերկրից, հայտարարություն եղան նաև կուսակցության մամլոխ քարտուղարի կողմից և հարցազրույց եղավ և այլն, ասել ենք, որ կարծեմ 21-ին, այո, օկտեմբերի 21-ին, երբ կունենանք արդեն ընդդայված նիստ վարչության և խմբակցության, այս բոլոր հարցերը բնականաբար շատ հարցեր ունենք, նաև այս հարցը քննարկվի և վերջնական մենք կասենք մեր ձևակերպումները։ Միջև ձեր նիստը լինելը, հա, հիմա կոնկրետ այդ պայմանավորվածությունը եղել է, թե չի եղել։ Ռաֆի Հովանեսյանը հայտարարում է, որ եղել է, Խաչատուրք Հակոբյանը հայտարարում է, որ թյուրի մածություն է եղել, դուք գտնում եք, որ երկու կուսակցությունների առաջնորդների, հա, քննարկումների ժամանակ կարող է թյուրի մածություն լինել եւ չհասկացվածության ինչ-որ բան լինել, կամ եթե եղել է, ուրեմն կարող ենք արձանագրել, որ ազատ դեմոկրատները պայմանավորվածությունը խախտել են։ Ես նորից պետք է կրկնեմ հետեւյալը։ Ես ասացի, որ Ռաֆի Հովանեսյանը ընդհանրապես փաստն է արձանագրել պայմանավորվածության հետ կապված։ Մամլոխոսնակը մեր ասել է այդ մասին, եւ որպեսզի չմտնենք շատ դետալների մեջ, որովհետեւ ի վերջո շուտ process է գնում, բոլորի մոտ էլ դա կա, այդ process-ը ես վստահ եմ, որ պետք է լավ ավարտ ունենա, այդ process-ի ամբողջական, այսպես ես ընթացքն էլ գումարած, մինչեւ 21-ը որոշակի հարցեր ավելի կստակեցվեն եւ 21-ին դրա գնահատականը կտրվի։ Եվ չեմ կարծում, որ այսօրվա քաղաքական այս անցու դարձով։ Չէ, հետաքրքիր է։ Մի րոպե, ես շատ հասկանում, որ շատ այսպես ուզում եք այս մանրամասն ինչ-որ բաներ իմանալ, բայց ես էլ կրկնում եմ, որ դա այս պահին դրանից ավել։ Նախ ոչ թե չեմ ասել, այլ բան չկա ասել։ Եվ խորհուրդ տամ ընդհանրապես այսօր Հայաստանում իսկապես լուրջ, շատ լուրջ գործընթացներ են խոսելու ենք, լուրջ գործընթացների մասին ենք խոսում։ Այլապես սա է ընդհանրապես պատասխանը։ Եվ կարծում եմ մի քիչ որ համբերեք, եթե բավարարվեք, ի վերջո դասական մոտեցում եմ, մամլոք քարտուղարները արտահայտում են տվյալ դեպքում վարչությունների, խմբակցությունների եւ այլն տեսակետները, եւ իրենք են արտահայտել եւ մենք ենք արտահայտել, առանձնապես չեմ կարծում, որ այստեղ մեծ այսպես ինչ-որ բան է սպասվում, մի քիչ կամփերիք 21-ին կավակվենք եւ կարծես թե ազատ դեմոկրատների մոտ էլ այսօր այս ընթացքում ինչ-որ քննարկումներ են գնում եւ այլն։ Եմ նորմալ կլինի, եւ չեմ կարծում, որ պետք է բարձելու այդ քննարկումները հո չեն բարձելու պայմանավորվածություն եղել է, թե չի եղել։ Պայմանավորվածությունը կամ եղել է, կամ չի եղել։ Այդ պայմանավորվածությունը կամ եղել է եւ խախտվել է, կամ չի եղել եւ
չի խախտվել։ Հարցը ընդամենը սրան է։ Շատ տրամաբանական ձևակերպում տվեցիք, այո, որ կամ եղել է կամ չեղել։ Մի քիչ տրամաբանական կլինի նաև, որ սպասեք եւս 10 օր, որովհետեւ ես չգիտեմ, ես կարող եմ մի ժամ խոսենք այս մասին։ Կարող եմ ես նույն նախադասությունը կրկնել, բայց նաև գիտեմ, որ դրանից ես ինչ որ շատ մեծ բան պայմանավորված չին, որ կախված չի Հայաստանի ճակատագիրը։ Նորմալ կուսակցությունների մեջ գիտեք, մեր քաղաքական մշակույթում չկա, որ կարող են իսկապես գաղափարական որոշակի հենք ունեցողները երկարաժամկետ ինչ որ պայմանավորվածներ կան եւ այլն, եւ կարծես թե մի տեսակ այսպես ցանկություն կա, ասեմ, բա որ ասում էին չի լինի, բա որ ասում էին։ Դե կարքի խոսակցություններ կային այն ժամանակ, էլ ասում էիք, որ Արտուր, մի քիչ սպասենք, կտեսնենք, որ առանցապես բան չփոխի, որ 10 օր հետո վերջնական լինի։ Եվ ընդունված են ընդհանրապես, եւ քանի դեռ վերջնական ինչ որ գնահատականներ տրված չի, այդ ընթացքում փորձել յուրաքանչյուրը զյուրովի մեկնաբանել, ինչ է կատարում, դա ուղղակի կնշանակի նպաստենք, այսինքն առավել հիմք ստեղծենք, որպեսզի ինչ որ չեղածները ինչ որ բաներ լինեն։ Պարոն Հակոբյան, իմ հարցը գնահատականին չի վերաբերում։ Իմ հարցը ծեր ասած փաստին է վերաբերում։ Փաստը եղել է, թե չի եղել։ Փաստը սրան է, սրան է վերաբերում։ Դուք ասացիք, որ փաստը եղել է, եթե դուք ասում եք փաստը եղել է, հա, փաստի մասին Հովանեսյանի կերպարին, ովքեր որ ծանոթ են, նրանք ամուսված են, որ հարիր չի նրան Ռաֆի Հովանեսյանը, որ կարող են շոր չեղած բանի մասին։ Հասկացա։ Ուրեմն, եթե դուք ասում եք, որ եղել է եւ դա փաստ է, իսկ փաստը որպես նաեւ լրագրող, գիտեք, որ ստուգելի եւ ապացուցելի է, այստեղ որևէ խնդիր այլևս չկա, եւ այդ փաստից ելնելով ես կարող եմ ենթադրել, որ ձեր գործընկերը ձեր այդ պայմանավորվածությունը խախտել է։ Ճիշտ է։ Ոնց ուզում եք ենթադրեք, ես արդեն ասացի։ Ես ասացի արդեն, խոսքի եւ հիշեցի 96 թվին, երբ դատարանում մի հատ քննիչ էր նստած, նույն ֆունկցիաներ կանոն, ոնց որ հիմա դու ես տանը։ Ես այլևս ասացի, այն ինչ որ պետք է ասի, եւ առիթն օգտագործել ենք, այստեղ շատ լուրջ բաներ կան անդրադառնանք այդ հարցերին։ Հիմա մի եւս մեկ հարց, եթե կանդրադառնանք այդ լուրջ հարցերին։ Պարոն Հակոբյան, եթե փաստը եղել է, ինչպես դուք ասում եք, հասարակությունը այդ մասին ինչու տեղեկացված չէր։ Ինչի մասին։ Որ երկու առաջնորդները պայմանավորվել են վայր տնել մանդատները եւ խորհրդարան բերել երիտասարդներին։ Ես ուրեմն մի հարց տամ քեզ, բայց պետք է անկեղծ պատասխանես։ Բայց այստեղ հարցերը ես եմ տալիս։ Ես զեզաթում ես լեմ լրագրողի, ես գիտեմ այդ արվեստը լրագրողի եւ լրագրության։ Դուք իսկապես համոզված եք, հաստատ գիտեք անկեղծորեն, որ ուսակցություններում ինչ պայմանավորվածություններ լինում է, անպայման պետք է հասարակություն իմանա։ Չեմ կարծում, որ անպայման, բայց սա այն հարցն է, որ եթե խոսքը վերաբերում է մանդատից հրաժարվելուն, կարծում եմ, որ ընտրողները, ովքեր քվեարկում են քաղաքական ուժի օգտին, հա, այս դեպքում պայմանականորեն ասենք Տաշինքի, ընտրողը իրավունք ունի իմանալ, թե ում համար է քվեարկում, այսինքն առաջին հերթին այդ ցուցակը գլխավորող 3 հոգիներն են, չէ՞, առաջ այսպես լոկոմոտիվը տանողը, եւ ընտրողը չեք կարծում, որ իրավունք ունի իմանալ, թե ում համար է քվեարկում, այսինքն ում համար որ քվեարկում է, նա պիտի մնա խորհրդարանում, թե պիտի երիտասարդների բերի։ Երիտասարդների բերելը շատ լավ բան է, բայց եթե հասարակությունը, ընտրողը գիտի այդ մասին։ Ես ուզում եմ իսկապես ավարտել, որովհետեւ ուղղակի քեզ պետք է ասեմ հետեւյալ այդ դեպքում։ Եթե դուք մինչև հիմա չգիտեք կամ չեք արցել նախագահային հանրապետության եւ հանրապետական կուսակցության, երբեք չհայտարարեց ով է դուրս գալու, ով է մնալու ցուցակից։ Ներողություն սպասեք, մի խոչընդոտեք։ Բարգավաճ Հայաստանին, ինչ աշխատանքի, Հայ Հովանեսյան ինչ աշխատանքի գնաց կամ չգիտեմ ով։ Եթե դուք այսքան ժամանակ չեք հարցրել եւ հանկարծ պարզվում է ժառանգության հետ կապված, ձեզ համար այդպես դարակազմիկ հետաքրքրություն է առաջացել։ Իսկ առաջի արլոկոմոտիվի մասին է։ Լսեք, ես ուզում եմ Դուք ես ընթացքում այդ նաև դաշնակցությունում, որ եղան փոփոխություններ, եւ եթե դուք այս պահին այդ ամեն ինչ իմանալով հանդերձ կենտրոնանում եք ժառանգության վրա, ես նույն հարցը մեծ հաջողությամբ կարող եմ տալ նաև ցանկացած կուսակցության հետ կապված։ Ուրեմն, երբ որ կտակ հասկանաք, որ այնտեղ կասեմ, որ կարող են նաև չհայտարարել, այդ դեպքում դրանից հետո արդեն դուք ստույգ այդ պահին արդեն կիմանաք, որ այդ հարցի վրա այդքան կենտրոնանալ եւ պահանջել բացատրություն, ինչու ժողովուրդը չգիտեր, եւ այն դեպքում, որ բոլոր կուսակցությունների մոտ դա կա, դա ուղղակի իսկապես այն, որ ասում են ընտրովի մոտեցում։ Ոչ, դա է։ Լավ, ավարտենք սա, որովհետեւ լուրջ հարցեր կան դրանց առնելու։ Բնավ երբեք ընտրովի մոտեցման մասին խոսք չկա, պարզապես քաղաքական հարցության մեջ հիմա քննարկվում է այս հարցը, ընդհանուր արդեն գիտեք, խոսում էին պարակտման մասին, ես ուզում էի հասկանալ եւ նաեւ մեր լսողները հասկանային, թե ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում, ընդամենը եւ միայն։ Ես կարծում եմ հասկացողը հասկացավ։
չեմ կարծում, թե հասկանալու համար լիարժեք տեղեկություն տրամադրեցիք, այնուամենայնիվ։ Լավ, հաջորդը, հա, էլի, այսպես ավելի շատ ուշագրավ, իհարկե, Վարդան Ոսկանյանի հետ կապված պատմությունն է, ինչ եք մտածում դուք սրա մասին, և հատկապես այն, որ վերջին 8 օրերի ընթացքում արդեն երկրորդ անգամ մեկնաբանություն է անում Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան այս գործի հետ կապ։ Հա, լուրջ հարց է կանադառում արդեն, թե չէ։ Այսինքն ձեր կուսակցությունների հարցը լուրջ չի։ Թեման, ինչ որ դուք շրջանառության մեջ եք դնում, իմ կարծիքով ընդհանրապես լուրջ չի։ Հիմա ես ասեմ այս հարցի հետ կապված։ Իսկապես եթե, չգիտեմ, լսեցիք իմ ելույթը, թե ոչ, ես հենց իմ ելույթի սկիզբը, հենց առաջին նախադասությունը ինձ համար իսկապես հետաքրքիր թե ում խելքի, ում մտքով էր անցել, որ այս իրավիճակում, երբ նախագահական ընտրությունները կդիտակ են, ինչպես ժողովուրդ կասել, Վարդան Ոսկանյանը դիտում է թեկնածուներից մեկը, երբ մենք ունենք հազար ու մի պրոբլեմներ, հիմնահարցեր, հազար ու մի մարտահրավերներ կան, և այս պահին չգիտես որտեղ է ծնվել այդ միտքը, որ կարելի այս հարցով ներկայանալ խորհրդարան։ Իսկապես, մինչև այլ չեմ հասկանում, և որով մեկը չի ասում։ Այսինքն, սա ինչ-որ միտեղ ծնված գաղափար է, որը վստահ եմ, ոչ մեր պետության, ոչ այսօրվա իշխանության, որը մեկի շահից չի բխում։ Կա որոշակի հաշվարկ, ինչ-որ մարդկանց մոտ, կա կարծրատիպը կա, որոնք մտածել են, այս կամ արդյունքից առավիցուն են մատուցում ինչ-որ մարդկանց, որ կարող են չեզոքացնել այս մարդուն, կամ չգիտեմ որտեղ է ծնվել, որտեղ չգիտեմ որևէ մեկը կարող է այսօր ասել, թե ինչ է շահում մեր պետությունը սրանից։ Առավել ևս, եթե դուք ուշադրություն դարձրեցիք, արդեն Եվրոպայի խորհրդարանական վիճաժողովը արդեն իսկ հայտարարել է Ֆիշերը այդ մասին, զգացվում է, որ նախապատրաստվում են ինչ-որ բաներ, չի բացառվում բանաձևեր, չի բացառվում մի նոր ինչ-որ արձանագրությունների ստորագրում, ասենք հայ-թուրքականի նման, որտեղ հիշում եք, չէ, ինչ նախորդեց այդ արձանագրություններին, և մտածում ես, իսկապես այս ինչով են զբաղված։ Մի կողմ թողնենք, գիտեք, որ Վարդան Ոսկանյանի հետ կապած, եթե ընդունենք հիպոթետիկ, որ նույնիսկ ամեն ինչ անպատասխանում է իրականությանը, եթե նույնիսկ ընդունենք, էլի անհասկանալի է դառնում այս պահին մեր պետության մեջ կոռուպցիան խորհրդանշում է Վարդան Ոսկանյան, մեր պետության մեջ մենաշնորը, չգիտեմ, պլուտոկրատիան, այդ ամեն ինչի, երևի եթե հարցնենք, թե խորհրդանում ով է, ուրեմն, խորհրդանշում այդ երևույթը, երևի Վարդան Ոսկանյանն ընդհանրապես չշոշափվի։ Առավելևս քվեարկվում է դա այն խորհրդարանում, հասկանում եք, այն խորհրդարանում, որը իսկապես մեղմաս է, բարոյական իրավունք չունի քվեարկել, քարշ շպրտելու իրավունք չունի աստվածաշնչյան, հասկանում եք։ Եվ այս դեպքում, որ բերեցին, հիմա արդեն ուշադրությունը շեղվեց, արդեն պետությունը որոշակի, ուրեմն, հասկանալի է, որ ճնշումների տակ է լինելու, չանադառնալով շատ մանրամասն, որտեղ ելույթի ժամանակ, երբ խոսք եղավ և մեր ներկայացուցիչները, և Դաշնակցության ներկայացուցիչները, և ՀԱԿ-ի ներկայացուցիչները բավականին մանրամասն անդրադարձան դրան, հիմնավոր փաստարկներ չեղան, ուղղակի մի բան պետք ասեմ, որ իսկապես Վարդան Ոսկանյան իմ կարծիքով զոհն է այն խաղի կանոնների, որոնք ձևավորվել են Հանրապետական կուսակցության և Բարգավաճի միջև։ Ես այդպես եմ դիտում, և ինքը ցավում եմ, որ իսկապես լավագույն պրոֆեսիոնալներից է Վարդան Ոսկանյանը, ես իրեն հետ աշխատել եմ երկար ժամանակ, կարող են դիրքորոշումներ չկիսել և այլը, բայց որպես պրոֆեսիոնալ դիվանագետ և քաղաքական գործիչ արժանի չէր, որ զոհը դառնալ այս երկու կուսակցությունների տարիներ շարունակ իրանց համար խաղալու դաշտ ստեղծած այդ խաղի կոնունների ուրեմն զոհը դառնալ, ինչեւ որ առաջիկայում կարծում ավելի ցցում երևա։ Դուք ակնարկեցիք առաջիկա նախագահական ընտրությունները որպես հնարավոր հավանական թեկնածուներից մեկը, հնարավոր հավանական թեկնածուներ էլի կան, ինչու հենց Ոսկանյանը, ինչ եք կարծում։ Չէ, այդ ժամանակ ավելի էր, ինչ հիմա չգիտեմ, արդյոք հնարավոր մնում է թե ոչ Վարդան Ոսկանյանը, ի դեպ ասեմ, վերջի արձազրույցը իմ կարծիքով Վարդան Ոսկանյանը, որ տվեց, որ պետք է Բարգավաճը անպայման ունենա նախագահի թեկնածու, ընդ որում պետք է լինի կամ Գագիկ Ծառուկյանը, կամ ինքը, ինձ թվում է, որ ավելի շատ ուղղված էր Բարգավաճ Հայաստանին այս ձևակերպումը, քան հասարակությանը, որովհետև ինչ-որ մի նշաձող է դրված այլևս հարաբերություններում, որ դրանից հետո չգնալ սեփական թեկնածուով, նշանակում է հարաբերություններում, ում հարաբերություն եկան է, Ոսկանյան իր սեփական կուսակցություն, թե հանրապետական բաժին։ Չէ, ես ասում եմ, որ ուղղված էր այս արձադրումը, ավելի շատ ուղղված էր հենց Բարգավաճի ներսին, որ Բարգավաճ կուսակցություն, դու այլևս այնպիսի նշաձող ես դրել քաղաքական, որ դու պարտավոր ես սեփական թեկնածուով ներկանալ ուրեմն նախագահական ընտրություններին, և շատ հստակ է, որ կամ դու, Գագիկ Ծառուկյան, կամ եթե ոչ դու, ապա ես և միայն ես։
Եվ սա հասկանալի է, ինձ համար շատ հասկանալի է որպես քաղաքական մարդ, վերջո ինչ որ մարդիկ կան, որոնք կերպավորում են ինչ որ ուղղություն, կապ չունի կուսակցությունը մեծ է, փոքր է, փողունի չունի, բայց քաղաքական ստորագրությունները շատ այսպես ընդգծված մարդիկ կան, որ դնում են քաղաքական ստորագրություններ այդ ուսակցության համար, եւ ամբողջ պարլամենտական ընտրությունների այդ ամբողջ փուլում շատ հստակ երևում էր որպես քաղաքական ստորագրություն քաղաքական կերպավորում այդ պիսակության Վարդան Ասկանյանին էր, դա, եվ այդ ստորագրության տերը այսօր ասում է, որ այս նշաձողը համաձայն էիք, համաձայն չէիք, բայց մենք դրել ենք, եւ այդ նշաձողը այսօր պահանջում է, որ գնանք նախագահական ընտրությունների մեր սեփական տեխնատիպ, դա իմ ենթադրությունը։ Ձեր քաղաքական փորձով ենթադրում եք, որ այդպես էլ կլինի։ Ես չեմ ենթադրում, որ այդպես կլինի, որովհետեւ խաղի կանոնները այն խաղի կանոնները, որ ձևավորվել էր այս երկու պիսակությունների միջև, չէր ենթադրում, որ ինչ որ պահից կարող է այդ խաղի կանոնները ձևավորող ուժերից մեկը բոլորովին այլ վարքագիծ ու որթեգերի, ինչպես դա եղավ պարլամենտական դրությունների ժամանակ Բարգավաճ Հայաստանի կողմից։ Այդ խաղի կանոնները միասին են ձևավորել։ Այս համակարգը, որի զոհն է մեր քաղաքական դաշտը, մեր պետության ապագան, այդ երկու ուժերն են նաև ձևավորել։ Եվ անկարծ մի պահից, մի քիչ այսպես արդեն տարանջատում եղավ, եւ շատ արմատական տարանջատում փորձ եղավ, որ լինի, եւ կարծում եմ, ոչ թե այդ քաղաքական ուժն է առաջադրում կամ ասել ինչ որ մակարդակի քաղաքական կեցվածքով, այլ ընդհանրապես այն, որ խախտվել է խաղի կանոնները, այդ խաղի կանոնների արդյունքում, խախտված խաղի կանոնների արդյունքում ձևավորվել է մի քաղաքական իրավիճակ, որ այդ ուժը իսկապես այդ քաղաքական ստորագրության կրողը, որը Վարդան Ոսկանյան է, բարոյական եւ քաղաքական իրավունք ունի, որ այս նշաձողով դու չես կարող այլևս շարունակել նախկին խաղի կանոնները եւ դու պարտավոր ես ինքդ առաջադրել տեխնիկ։ Գիտեք ինչն է երաշխիք, տեսեք, ես զրուցում եմ ընդդիմության ներկայացուցիչի հետ եւ մի տևական ժամանակահատված այս հաղորդման մենք խոսում ենք իշխանության եւ ոչ ընդդիմության հարաբերությունների մասին։ Ինչ անում ընդդիմությունը, հիմա ինձ էլի չմեղադրեք, թե ընտրողաբար եմ, հա, ընտրովի մոտեցում եմ ցուցաբերում, նույն հարցը ընդդիմադիր մյուս կուսակցություններին էլ շատ հաճույքով կտամ եւ տալիս եմ։ Այսինքն քաղաքական օրակարգը այսօր Հայաստանում ձևավորում է իշխանությունը եւ այլ ընտրանքը եւ ոչ ընդդիմությունը։ Այդ շատ լավ է, որ արդեն հարցնաուս մի քիչ ավելի ես հետադարձ հայացքով եք նայում, հարցը ընդրողաբար չլինի, բայց ասեմ ձեզ, այնտեղ մի հատված մնաց, որ կուզենայի անդրադառնալ, որ ամերիկյան դիվանագետի արձագանքի հետ կապված է, որ երկու անգամ ասվեց, սա կարևոր է, որովհետև իսկապես ես ուզում եմ, որ ավարտվի ինչքան շուտ, այնքան լավ այս հարցը, որովհետև մենք դրանից չենք շահում, առավելևս Վարդան Ոսկանյանը չի շահում, առավելևս արձանագրությունների հնարավոր նոր պարտադրանք կարող է լինել։ Ուղղակի ասեմ, որ մի քիչ գուցե կարճ կոպիտ լինի, որ բայց արչի ծառայություն է սա Վարդան Ոսկանյանի։ Օրինակ ես չէի ցանկանա, որ այն մարդուն, որին ես սկզբունքորեն պաշտպանում եմ, ես պաշտպանում եմ եւ ելի կպաշտպանեմ Վարդան Ոսկանյանին, ես չէի ցանկանա, որ ամերիկյան դիվանագետը այսպես մի խոսքով միջամտեր սրան, որովհետեւ անկախ այն բանից, որ դիվանագետը իրավունք ունի, երբ մարդու իրավունքներ են խախտվում, հայտարարություն անել, կա այդպիսի ձևակերպում, որը շատ հեղեղուկ ձևակերպում է, որտեղ ով է որոշում մարդ իրավունքները երբ խախտվեց։ Օրինակ ես Էվանսի հետ աշխատել եմ Սանկտ Պետերբուրգում, ինքն էլ Ամերիկայի գլխավորի պատասխան փառավոր մարդ, անկարծ այստեղ հայտարարել է, որ ազգի իրավունքն է խախտվել, ցեղասպանություն է տեղի ունեցել, որ այդպես է, որ ասենք Ամերիկայի ուրեմն ռեկովարիշն բազմից ասել է, մեկ էլ հանկարծ պարզվում է այդ մարդուն պատժում են եւ դուրս են թողնում դիվանագիտական կյանքից, դիվանագիտական աշխարհից։ Բայց այստեղ պարզվում է, որ դեռ ընդամենը քննարկում է գնում եւ այդպեսի կտրուկ հայտարարություն եւ միջամտություն։ Դիվանագիտական էթիկայի հարց կա, Վենայի կոնվենցիաների հետ կապված հարցեր կան, եւ չի ուզենա եւ զգում եմ, որ շարքվելու է այս հարցը։ Եթե շարքվել հենց այնպես, էլի կարելի ուշադրություն չդարձնել, բայց որ շահարկում են ի վնաս մեր պետության ու պետականությանը, եւ մենք դա կտեսնենք, սա ինչ ցավ է պատճառում։ Այդ քիչ առաջ որ ասացի, թե որտեղ է ղացել այս միտքը, ով է բերել օրակարգ մտցրել, սա ես ես դա նկատի ունեմ, որ ի հաշիվ մեր պետությանն է լինելու, մեր պետականության լինելու եւ առաջիկայում դրա արձագանքները եւ ընդհանրապես մենք մի քիչ պիտի հասկանանք մեր ներքին խոանոցը շատ ենք բացել բոլորի համար եւ բոլորը իրենց իրավունք են վերապահում միանգամից մխրճվել մեր խոանոց, ես գավառական արդյունասիրության կրողը չեմ, բայց եթե իմանամ դրանից ես շահում եմ, համաձայն եմ անենք սպիտակ եղեն, չգիտեմ իրանք թող կան մտնեն խոանոց, չգիտեմ որտեղ, բայց ես իմ փորձով եւ բոլորս մեր փորձով պետք է համոզվենք, որ սովորաբար ովքեր որ խոսում են մեր պետության մեջ ինչ-որ բաների մասին, պարզվում է հետագայում մենք ունենում ենք
հարվածներ ստանում ենք հարվածներ, որը ուղղակի մեր հեղինակությանը, մեր պետությանն է գալիս եւ ես տեսնում եմ որ մենք առաջիկայում դա պիսի լավ հարցը անպատասխան մնաց քաղաքական օրակարգը եւ մենք ունենք ընդամենը 5 րոպե եւս մեկ հարց ուզում եմ անպայման շոշափենք այս վերջին շրջանի ԱՄԿ-հարույց բացահայտումների մասին ինչ եք մտածում Ասեմ հետեւյալը, եթե բացենք այս 5 տարվա ընթացքում, թե քանի անգամ ընդդիմությունը բարձրացել այդ մասին, թե գուցե խորհրդարանի ձևաչափով ընդդիմությունը եւ ժառանգությունը եւ դաշնակությունը, որ պետության մեջ գողություն է տեղի ունենում, որ թալան է տեղի ունենում, որ իսկապես դեղերի շուկան դա դարձել է մահակ կացին մեր ժողովրդի, մեր հիվանդների գլխին, որ հիվանդը չի կարողանում բուժվել, որտեղ փող չունի այդ ուրճացված գներով դեղ գնելու համար, որ ատկատը դա դարձել է քաղաքական լրջագույն երևույթ եւ հարաբերությունների մեջ բացառիկ անհրաժեշտ պայման։ Հասկանում եք, պատասխանը հետեւյալն է մեծամասնության կողմից, իշխանության կողմից, որ դուք պոպուլիզմով եք զբաղված։ Եվ գալիս են ասում, որ 1 տարվա ընթացքում 1.5 միլիարդ դրամ միայն պետական բյուջեից գողանում են, ասենք, որովհետեւ դեղը դեղորայքը 4 անգամ ավել վաճառելու կամ 8 անգամ Այսօր մեկ էլ այն ոնց են ասում, «Մեաղմուկ, մեաղաղակ, մեջ չգիտեմ ինչ»։ Այսինքն նոր բան է դա, իրանք չգիտեին, որ թալան է տեղի ունենում։ Իրանք չգիտեին, որ իսկապես մի կառույց է ձևավորվել, մի համակարգ է ձևավորվել, որ բացարձակապես այդ տնամերձը վերցրել են եւ այս ժողովրդի երնանիցում են։ Այսօր մարդիկ գիտեմ, այսինքն շրջաններ եք լինում, որ մարդիկ չեն բուժվում, մահանում են, որովհետեւ փող չունեն վճարելու։ Եվ մեկ էլ պարզվում է, որ սա եղել է։ Ես մի բան կուզենամ ասել, ես այնքան կուզենամ, որ սա ես սիտուացիա պահիտակ չլինի եւ կարծում եմ իրավիճակային չլինի եւ իսկապես բոլոր առողջ մարդիկ դեր կկանեն այս նախաձեռնություններին դեր կկանեն որովհետեւ իսկապես այս կոռուպցիան այսպես կացնահարում է մեր պետությունը մեր պետության բովանդակությունը սրանք կոռուպցիոն երևույթների դրսևորման ձևերից են այո դրանք եւ հիմա ամբողջ հարցն է որ ինչքան կտևի սա եւ անպայման պետք է շատ հրաապարակային լինի թե ում նկատմամբ ինչ են անում Ովքեր են մեծ գլխով շնաձկերը, ովքեր ուզում են։ Հիմա հրաապարակային է կարծում։ Բայց դեռ հասցեն ճշտված չի, ընդհանուր ձևակերպումներ են, չգիտենք ինչ շարունակություն կունենա։ Եթե ուզում են իմանալ, ես կարծում եմ մեր հասարակությունը, եթե մի փոքր պլիբիսիտ անցկացնեն, այդ մի անգամից կասեն այդ շարքը, թե ում պետք է բռնել այս արծերի հետ կապած, որտեղ ոլորտները շատ մենաշնորված է, կերպարները շատ ասում են բոլորին տեսանելի են։ Եվ եթե իսկապես ուզում ենք պետության մեջ բան փոխենք, պետք է սա անենք։ Եվ ընդհանրապես, գիտեք, ինձ համար ցավ է, որ ի վերջո ինչու տարիներ շարունակ ընդդիմության հերը պետք է անիցել, որ դու պոպուլիզմով ես զբաղված, երբ ամեն քայլափոխին կամ այս դպրոցում 270 միլիոն դրամից 200 միլիոնը յուրացրել է։ Անահիտ Բաղշյանը ամեն աստծո օր, երբ մտնում էր խորհրդարան, ինքը ուսուցչուի է եղել այդ ոլորտի մասնագետն է ամեն հարցապնդման ժամանակ հայտարարության ժամանակ ասում էր ժողովուրդ թալան է տեղի ունենում վերանորոգման փոխարեն չգիտես ինչ է կատարվում միակ պատասխանը է դու կնդիմությունը պոպուլիզմով եք զբաղված այսինքն մի հատ ճշտամու նկարագիր ունի ինդիմությունը նա որ բան է ասում չի կարելի լսել բայց բարձրագույն այսինքն ճշմարտություն ասելու իրավունքը ընդհանրապես տրված հատուկ այդ մարդկանց որ նա իրավունք ունի ճշմարտություն ասել։ Եթե բոլորը տեսնենք, որ թալան է տեղ ունենում, խուլիգանություն է տեղ ունենում, չգիտեմ ինչ է տեղ ունենում, մենք դրա իրավունք չունենք, բայց եթե հանկարծ նախագահը ասեց, մեկ էլ տեսնես, բացահայտում, որ ես իշխ հայտարարության մեջ ենք ապրում։ Եվ դրա համար սա մի քիչ այսպես ես էլ եմ կրկնում, process-ներ կան, որոնք եթե նույնիսկ իրավիճակից է թելադրվում, բխում կամ նախագահական դրույթից առաջ եւ այլն, բայց սրանք են process-ներ, որոնք եթե հանկարծ փորձես սաստել, չգնաս մինչև վերջ։ Ինքը իրեն կտանի։ Ինքը իրեն կտանի, ես նկատում եմ։ Սպառվեց մեր ժամանակը, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես շատ շնորհակալ եմ։ Այսքանը երկրի հարց ծրագրերի եթերում ես զրուցում էի ազգային ժողովի ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի հետ։ Լավ մնացեք։ Շնորհակալ եմ։